Բարև։ Դե լավ, էլ մի փախի։ Արի, արի քեզ կերտանք։ Չէի նկատել, որ դու էլ ես էս կողմը, սիրուն ջան։ Կեր։ Էս ի՞նչ ա եղել։ Հələ մի րոպե, մի րոպե, մի րոպե, արևս։ Էս ի՞նչ ա, օհ։ Խորը վերք ա։ Լավ էլի։ Չեմ հասկանում, էս ադամանդ է, ինչ-որ բանով կտրած ա, հələ մի րոպե, արևս։ Լավ էլի։ Ինքը աշխարհի խելոք շունն ա էս։ Շիկահեր շունը, որին հավանաբար լքել են, վերջերս է հայտնվել։ Չգիտեմ։ Անուն չեմ գտնում։ Եկել էստեղ էիք քնած։ Ձեր մի հոգին շենքի էն կողմում կերակրեցի։ Դուք ինչ եք գալի էստեղ։ Ես չեմ հասկանում։ Խմբով շրջում են ու այս կողմերը, որ իրանց տարածք չի։ Դե իհարկե չկերակրել չէի կարող, բայց լավ չի, որ իրանք եկել են էստեղ։ Ա, Բոբի ջան։ Այ տեսա, դու ոնց ես։ Կեր, Բոբի ջան, կեր։ Անձրևը նոր է կտրվել և ահա Ավրորան դուրս ա եկել, նստել իր, հա, ջան, արի։ Իսկ բորձուկը, հա, ինքն էլ ա այնտեղ։ Եկեք դե, եկեք սիրուններս, եկեք, հիմա, հիմա։ Լավ կպահեք ձեզ։ Բորձուկ, գիշեր, դե լավ կերեք։ Ով որ գալիս ա այս կատվի ամանները կերով դատարկում ա, ես կարող եմ ասել, որ ինքը շատ-շատ ցածր մարդ ա։ Ով որ կգա իմ կենդանիների կերը կվերցնի, էս խեղճ Անտոնիկների որ լցնում են, որ գոնե գոյատևեն, ինքը ամենավերջի մարդն ա։ Ուրիշ ասելիք չունեմ։ Ընդհանրապես մարդ էլ չի։ Գնաք ուտեք։ Բորձուկ, կեր, Ավրորայի հետ մնա տեղում, շուտով հնարավոր ա նորից անձրև գա։ Մուլտիկ, դու էլ Լունտիկին կասես գա այն անկյունում, մի քիչ իր համար թողել եմ։ Հույս ունենամ կհասցնի ուտել, մինչև կգան կհավաքեն։ Էս վատ ես տեսնում, դմբո։ Տվել եմ, ասում եմ, կեր, հետևիցս միաու հա, միաու։ Կեր դե։ Արի, կախկոտ։ Եկեք, եկեք։ Բոլորը տեղում են։ Սպիտակը, սևուկը, արջուկը, վախկոտը, իսկ Հաճանն արդեն հասավ ինձ մոտ։ Դե արի։ Հիմա բոլորով խելոք ուտում եք։ Ամեն մեկդ ունեք ձերը։ Սպիտակ, հանգիստ թող։ Հենա, դու էլ գնա իրան կեր։ Լավ էլի, բայց Սպիտակ, թող ուտի։ Չի կարելի։ Լավ, դու քո ընկերոջ հետ կեր։ Այ այդպես խելոք կերեք, որովհետև անձրև ա գալու։ Եղավ, Սպիտակ։ Ավելի լավ ա էսպես բաց երկնքի տակ կերակրեմ, կանգնեմ, ուտեն, գնան, քան լցնեմ ինչ-որ փակ տեղ, հույս ունենալով, որ կգնան կուտեն, իսկ որոշները հետևիցս նայեն, դիտեն, չգիտեմ, իմանան որտեղ եմ լցրել ու գնան հավաքեն խեղճերի կերերը։ Դրսի կենդանի ա, դուք հասկանում եք, ում դիմացից եք վերցնում այդ կերը։ Կենդանիներ դրսի, որ մի բան է դուք պետք ա տաք, որպեսզի գոյատևեն։ Եկար, գտար ինձ։ Դե արի։ Ջան, ջան։ Գնացինք, գնացինք։ Հիմա քեզ կկերակրեմ։ Դե վազի, վազի սիրունս։ Դե կեր, մի վախեցիս։ Սիրունը բանն են գալիս։ Եկեք, եկեք, Հաչան ջան, հանգիստ։ Հենա, էն կողմը գնա կեր, ախր դու ինչ խեղճն ես։ Բոլորը գալիս են ուտում են, իսկ դու մնում ես։ Ինձ նայ, ինչի՞ չես կարողանում բոլորի հետ ուտես, հեն։ Գժո, արի։ Արի, էս կողմ սիրունը բան չի ասի։ Սիրուն, ինքը թող ուտի։ Ոչ մեկ սիրունիկ չի գալիք, համարձակվում քո մոտից ուտի։ Խեղճուկս։ Հա։ Արի։ Եկեք էստեղ սիրունիկի մոտից կերեք, ինքը մի հատն ա ուտում։ Ճանապարհում են հայացքով ինձ։ Չկարծեք, թե այդ կերերը այդպես մնալու են, կարող եմ 10 րոպե հետո գնալ նկարել ու այդ կերերից ոչ մի հատիկ չի լինի այդտեղ։ Ու դեռ սոված շունիկներ կլինեն, հաստատ։ Երկար նկարել եմ նրանց համար, որ տեսնեն, չեն հարձակվում։